Աստղիկ բարեգործական հիմնադրամը գործունեությունը սկսել է 2018 թվականից։ Մեր հիմնադրամի խնդիրն է Հայաստանում համայնքների զարգացումը, ու այստեղ որպես զարգացման նուխված ծրագիր հենց հիմնել ենք Արի արտադրությունը։ Մեր Made In Kurtan-ի առաջին արտադրանքներն են, շուտով իրենք արդեն կլինեն շուկայում, ու բոլոր հավանաբար գնորդներին շատ կուրախացնեն են, իրենք շատ տաքուկ, ջերմ և շատ սիրով կարված մեր բաճկոնիկներն են։ Մենք ինքներս էլ հենց այս փոքրիկ տարածքում զգում ենք այդ ջերմության խտացումը, եւ այդ ջերմությունը կանայք իրենք փոխանցում են իրենց տված արտադրանքին, ու մենք համոզված ենք, որ նաեւ այդ ջերմությունը զգալու է այն մարդը, ով կրելու է այս բաճկոնները։ Շատ կարևոր է, երբ որ մարդը զգում է, որ ինքը ինչ-որ արժեք է ստեղծում, եւ երբ որ ինքը գիտակցում է, ինքը արժեք է ստեղծում, ինքը շատ ավելի սիրով է դառնում։ Հիմա մեր արտադրության մեջ այդպիսի գաղափարը ամբողջությամբ կուտակված է։ Տարբեր գաղափարներ փորձում ենք գեներացնել, եւ մի այսպիսի բան ենք մտածում, եթե կլինեն երիտասարդ մասնագետներ, ովքեր օրինակ ունեն մոդելներ, որոնք ուզում են այդ մոդելները ինչ-որ դարձնեն արտադրանք, մենք շատ սիրով պատրաստ ենք այստեղ այդ մոդելները դարձնենք բաճկոններ, իհարկե բաճկոնների հետ կապված միայն, բաճկոնների վրա հատուկ կնշենք մոդելավորողի անունը եւ կնշենք կանանցից մեկի անունը, ով որ կարելի է։ Մեր հիմնադրամի գերխնդիրն է նաև արտադրություն ոչ միայն հիմնել, այլ նաև զարգացնել, այլ նաև ապահովել իր հետագա քայլերը։ Մենք միասին քայլ առ քայլ գնալու ենք առաջ։ Այսինքն առաջի քայլը արտադրություն ունենալն է, երկրորդ քայլը շուկայում տեղ գտնելն է։ Եվ երբ որ մեր բրենդը Made In Kurtan-ը արդեն այնքան կայացած կլինի մեր շուկայում, որ մենք կկարողանանք արդեն հանգիստ կլինենք, որ մեր ստեղծած, այսպես ասած, մեր համար փոքրիկ բալիկ ասա, մեր ստեղծած բալիկ արդեն ինքնուրույն է եւ ինքնուրույն կարող է ինքը կայանալ, մենք արդեն սա կհամարենք որպես այս գյուղի սեփականությունը, եւ մենք մեր գործը ավարտած կլինենք այստեղ, ու կթողնենք, որ իրենք արդեն շարունակեն արտադրությունը ինքնուրույն։ Իհարկե այս ամեն ինչ իրականություն չէր դառնա, եթե մեզ չօգնեին մեր լավ բարեկամները, մեր հոլանդացի հովանավորները։ Բոլորի աչքին Kurtan-ը երևում է արդեն նաև մի տեղ, որտեղ գյուղական կոլորիտից բացի ունենք այսպիսի սիրուն արտադրություն։